մենք 20 միլիարդ դրամով ավելացրել ենք սոցիալական ծախսերը։ Եվ մենք ունենք ընտրություն այս փուլում, ինչու եմ ասում այս փուլում, որովհետև 2019 թվականի բյուջեն իներցիոն բյուջե է։ Այսինքն 2019 թվականի բյուջեն ձևավորվել է այն պարամետրերի հիման վրա, որը մենք որպես կառավարություն և իշխանություն ժառանգություն ենք ստացել նախկինից։ Այսինքն նոր կառավարության գործունեությունը և իշխանության տնտեսության տրանսֆորմացիայի գործընթացը առնվազն այս փուլում բյուջեի վրա տեսանելի ազդեցություն չունի։ Եվ մենք հույս ունենք, որ 2019 թվականին մենք այդ ազդեցությունները կտեսնենք, և այդ ազդեցությունները տեսնելու պարագայում օպերատիվ կարձագանքենք բյուջեի ծախսերի փոփոխությանը։ Բայց մենք մեր կարծիքով շատ կարևոր խնդիր ենք լուծել։ Որն է այդ խնդիրը։ Մենք արել ենք հետևյալը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը այլևս չլինի պարետային գծից ներքև եկամուտ ստացող թոշակառու կամ նպաստառու։ Այսինքն մենք մինչև այսօր ունեինք 21,000 թոշակառու և 63,000 նպաստառու, ում նպաստները կամ թոշակները ցածրային պարենային գծից։ Այսինքն մենք այդ թոշակը մարդուն տալիս էինք, իմանալով, որ դա բավարար չէ իր մեկ ամսվա մինիմալ սնունդը ապահովելու համար։ Եվ մենք որոշել ենք շուրջ 85,000 այսպիսի կատեգորիայում գտնվող մարդկանց նպաստները և թոշակները մի անգամից բարձրացնել 10,000 դրամով, որպեսզի նրանք պարենային գծից ներքև չլինեն։ Այսինքն մենք համոզված լինենք, որ Հայաստանի Հանրապետությունում կներեք կոպիտ բարի համար, չնայած սովալուկ թոշակառու կամ նպաստառու չկա։ Իհարկե սա չի նշանակում, որ այս քայլով մենք իրենց սոցիալական կարիքները բավարարել ենք, բայց առնվազն սա նշանակում է, որ մենք ապահովում ենք, որպեսզի այդ մարդկանց ստացած ամսական եկամուտը երաշխավորված, թեկուզ մի դրամ, բարձր լինի պարենային կամ ծայրահեղ աղքատության գծից։